Apple-ը ներությունն է մեծ հաջողություններ է արձանագրել ընկերության տնօրեն Սтів Ջոբսի ղեկավարության ներքո, ոմans կարծիքով այդ ընկերությունը հերրահաղորդակցության միջոցների համաշխարային հեղափոխության հերինակն է։ Են, Steve Jobs-ը ակտուալի Apple-ի գործադիր տնօրեն Steve Jobs-ը փաստորեն փոխել է երաժշտություն ներբեռնելու եւ API-ի մեջ տեղադրվող համակարգիչ օգտագործելու ձևերը։ Համակարգչային արտադրության փորձագետները նշում են, որ Apple-ը ընկերությունը հաջող հաջողության է հասել օգտագործելով այլ ընկերությունների ստեղծած տեխնոլոգիան, սակայն Apple-ը ընկերությունը ունի որոշակի յուրահատուկ կողմեր։ Apple-ը դրսից շատ լավապաներ է վերցնում, սակայն փոխում է դրանց ուղղվածությունը, վերապատեթավորում է այնպիսի, որ բոլորն են ցանկանում դնել այն։ Այ համակարգչային միության նախագասորըլ Ռեյսմանի համաձայն Apple-ի աճի մեծապես նպաստել է ինտերնետի զարգացմանը Apple iPad-ը խիստ կարևոր է ճանապարհորդողների, ներառյալ երեխաների, այրերի եւ տնային տնտեսուհիների համար, ովքեր անցյալում գուցե բավարարվում էին հյուսելով Apple-ի ներկայացման գործնալություն հետազոտողի Շառժամելթի համաձայն Apple-ը իր արտադրած սարքերից հանում է անկիրառելի ծրագրերը։ Apple-նկերությունի սարքերում ընդգրկում է միայն դյուրօկտագործելի ծրագրեր, խոսապելով այն ծրագրերից, որոնք անարձինավետ կամ խର୍թին են։ Սակայն Սթիվ Ջոբսը ծրագրում է հրաժարվել Apple-ի ղեկավարությունից։ Ինչո՞ւ կարծում ես, որ նոր ղեկավարությունը կշարունակի Սթիվ Ջոբսի նորարությունները եւ նորագաղափարները։ Սակայն համակարգչային արտադրության փորձագետները տարբեր կարծիքի են։ Նանզոնը մենծել իրեն փոխալի նողներին եւ նրանց նախապատրաստել իր գործաշարunakելու համար, կարծում եմ ամեն ինչ լավ կլինի։ Այդու Հանդերս դասախոս Ռամլդը խորհուրդ է տալիս, որ Apple-ի նոր ռեկովարացիոնը զգուշ լինի։ Եթե Apple-ի ապագա ռեկովարացիոնը չշարունակի ինկերության կազմից արտադրող սարքերի արտակին տես դի կարևոր պայմանը, ընկերության առունը կսկսի դժուժել սակայն ರಾմոլդն ասում է որ 애플ը արդեն ծրագրել է մշակել հաջորդ 3-ից 5 տարիների համար արաքսիվան ամերիկայի ձայն վաշինգտոնից